Ճագար եղբայրը, նրա բարեկամներն ու թշնամիները։ Թե ինչու պարկամուկ եղբայրը սիրում է խաղաղ լինել։ Մի երեկո ջրարջ եղբայրը պարկամուկ եղբորը ընթրիքի հրավիրեց։ Կերան, խմեցին, զրուցեցին, մի-մի հատ էլ ծխեցին։ Հետո որոշեցին մի քիչ ման գալ։ Դուրս գնացին։ Պարկամուկ եղբոր փորը լիքն էր սալորներով։ Ջրարջ եղբոր փորն էլ գորտերով և ուրիշ շատ համեղ բաներով։ Նրանք իրենց շատ ուրախ ու երջանիկ էին զգում։ Ման էին գալիս, մեկ էլ հանկարծ լսեցին, որ անտառում ինչ-որ մի տեղ հաչում է պարոն շունը։ «Եթե նա հարձակվի մեզ վրա, ի՞նչ կանես, պարկամուկ եղբայր», հարցրեց ջրարջ եղբայրը։ «Ասա տեսնեմ, ի՞նչ կանես»։ «Թող մի համարձակվի, ջրարջ եղբայր։ Ես քեզ կպաշտպանեմ։ Իսկ դու ի՞նչ կանես, ջրարջ եղբայր»։ «Եթե նա ուզի կռվել ինձ հետ, ես նրան ցույց կտամ, թե ինչ է նշանակում հարձակվել խաղաղ մարդկանց վրա»։ Ասաց թե չէ, մեկ էլ պարոն շունը դուրս թռավ անտառից։ Նույնիսկ չկանգնեց, որ մի բարի երեկո ասի, և հարձակվեց նրանց վրա։ Պարկամուկ եղբայրը ավելի մոտ էր։ Պարոն շունը առաջ նրա վրա հարձակվեց։ Հենց որ նա կպավ պարկամուկ եղբորը, սա բերանը մինչև ականջները բաց արեց։ Ընկավ գետնին, անշարժացավ, ասես մեռած լիներ։ Հետո պարոն շունը հարձակվեց ջրարջ եղբոր վրա։ Այստեղ էր, որ նա սխալվեց։ Ջրարջ եղբայրը կռվել չէր սիրում, բայց շատ քաջ էր։ Շուտով նա պարոն շանը էն օրը գցեց, որ կարծես նրանով գետինն էր ավլում։ Պարոն շունը հենց որ հարմար ժամանակ գտավ, վեր թռավ, պոչը քաշեց ու մի փախչել էր, որ փախավ։ Ջրարջ եղբայրը շորերը թափ տվեց, իսկ պարկամուկ եղբայրը մեռածի պես ձգվել էր գետնին։ Նա կամաց-կամաց աչքերը բաց արեց, շուրջը նայեց, ոտքի թռավ, այնպես ծլկեց, կարծես մեկը հետևիցն էր ընկել։ Մի ուրիշ անգամ պարկամուկ եղբայրը հանդիպեց ջրարջ եղբորը։ Ջրարջ եղբայրը չպատասխանեց նրա բարևին։ Պարկամուկ եղբայրն իրեն շատ վատ զգաց, չէ՞ որ մինչ այդ նրանք լավ բարեկամներ էին, հաճախ միասին էին լինում։ «Ի՞նչ ես քիթդ վեր տնկել, ջրարջ եղբայր», հարցրեց պարկամուկ եղբայրը։ «Ես վախկոտների հետ ընկերություն չեմ անում», ասաց ջրարջ եղբայրը։ Պարկամուկ եղբայրն այնպես ցույց տվեց, թե շատ բարկացավ։ «Ո՞վ է վախկոտը, ե՞ս»։ «Հենց դու», ասաց ջրարջ եղբայրը։ «Ես ընկերություն չեմ անում այն մարդկանց հետ, որոնք փռվում են գետնին, երբ նրանց ընկերը կռվում է»։ Ասաց թե չէ, պարկամուկ եղբայրը ատամները բաց արեց ու ծիծաղեց։ «Օ, ջրարջ եղբայր, ես էլ ասում եմ, թե ինչ է պատահել։ Ուրեմն դու կարծում ես, թե ես վախի՞ց եմ պառկել գետնին։ Այնքան էի վախեցել, որքան դու հիմա։ Ինչի՞ց պետք է վախենայի։ Ես գիտեի, որ դու կհաղթես պարոն շանը, ես էլ պառկել սպասում էի իմ հերթին»։ Ջրարջ եղբայրը քիթը վեր գցեց։ «Ո՞վ կհավատա քեզ, պարոն շունը քեզ կպավ թե չէ, սատկած առնետի նման ոտքերդ գցեցիր»։ «Ես էլ հենց դրա մասին էի ուզում ասել», ասաց պարկամուկ եղբայրը։ «Բոլորովին էլ չէի վախեցել։ Հենց այն է ուզում էի պարոն շան հաշիվը մաքրել, որ նրա քիթը կպավ կողերիս։ Թարսի պես ես էլ խուտուտին բոլորովին չեմ դիմանում։ Հա, հենց քիթը կպավ թե չէ, ծիծաղս եկավ, ծիծաղեցի, ծիծաղեցի, այնքան ծիծաղեցի, որ վայր ընկա։ Պարոն շան բախտը բերեց։ Այ թե մի խուտուտ եկող չլինեի։ Ես նրան տեղն ու տեղը կենդանի-կենդանի կուտեի։ Ես քեզնից վատ չեմ կռվում, բայց հենց որ ինձ խուտուտ տան, կռվել չեմ կարող»։ Ջրարջ եղբայրը նրան լսել անգամ չուզեց։ Հեռացավ, գնաց։ Պարկամուկ եղբայրն էլ բոլորին ուզում էր ցույց տալ, թե ինքը ստախոս չէ։ Այն օրից, ով որ նրա կողքերին ձեռք է տալիս, անմիջապես վայր է ընկնում։ Ջրարջ եղբայրը մինչև այսօր էլ չի հավատում և ստախոս ու վախկոտ է համարում նրան։